Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլա Սարկոզին այսօր 5 տարով գնաց բանտ ապօրինի ֆինանսավորմամբ ընտրությունների մասնակցելու համար։ Այ սա է պետության իրավական ինքնիշխանության ամրագրումը, երբ դատարանը դատում է նախկին նախագահին, այդպիսով պաշտպանելով հանրապետության արժանապատվությունը։ Եվ ոչ մեկ Ֆրանսիայում չի կարող համարձակվել Սարկոզիին անվանել քաղբանտարկյալ, որովհետև պետությունն իր հեղինակությամբ կանգնած է օրենքի հետևում։ Ինչ ունենք Հայաստանում։ Այստեղ երկար տարիներ իշխանությունը մասնավոր սեփականության վերածած անձինք՝ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, նրանց շրջապատի քրեական հանցագործներն ու օլիգարխները, ոչ միայն չեն պատասխանել եւ պատասխանատվության ենթարկվել կոռուպցիոն հանցագործությունների համար, այլ շարունակում են մնալ քաղաքականության մեջ, մասնակցել ընտրություններին, օգտագործելով հենց այն համակարգը, որը տարիներ շարունակ ծառայեցրել են սեփական իշխանությունն ու հարստությունը կուտակելու եւ պահպանելու նպատակով։ Սարկոզին բանտում է, որտեւ նրա պետությունը ուժեղ է, քան նրա անունը։ Մեր երկրում նախկիններն ազատ են, որովհետեւ նրանց ստեղծած համակարգը ավելի ուժեղ է, քան մեր պետությունը։